Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր Հմայակ Հովհաննիսյանի հետ։ Պարոն Հովհաննիսյան, այսօր լսում էի մեկ հարցազրույց, որը վարում էր ոչ Հայաստանում բնակվող, ոչ ազգությամբ հայ հաղորդավար։ Նա բառացի ասաց հետեւյալը. մենք մեծ հարգանք ունենք հայոց եկեղեցու հանդեպ եւ այսօր չենք հասկանում ինչ է կատարվում։ Սարսափով հետևում ենք այն լուրերին, որը Հայաստանից են գալիս, եւ հարցը այսպիսին էր. ինչ է կատարվում եկեղեցու շուրջ։ Ինձ էլ են անընդհատ հարցնում տարբեր մարդիկ, ուզում են հասկանան։ Խնդիրը հետեւյալն է, ինչու եմ ես այսպեսի նախաբանով սկսում։ Իսկ մենք Հայաստանում ունենք մեկ բացատրություն այն ամենին, ինչ կատարվում է։ Մենք լսում ենք տարբեր բացատրություններ, սկսած Փաշինյանը մաքրում է եկեղեցին, այստեղ հարցեր են ծագում, նա ունի այդ իրավասությունը, ինչից է մաքրում, այս մասին մենք խոսենք, պարզապես ես հարցադրումներով, ոնց որ որպեսզի հետո ձեզ չխանգարեմ, ինչից է մաքրում, գործակալական ցանցից, ազդեցությունից, թե ուխտադրուժություն կատարած ուրեմն հոգևորականներից, մյուսը քաղաքական դրդապատճառներն են մատնանշում։ Եւ այսպես նույն հարցը ուղղում եմ ձեզ լայն, ուրեմն վերլուծության հնարավորությամբ։ Ինչու հիմա, ինչ է կատարվում, ինչպես դուք կբացատրեք մարդկանց, ովքեր այդ հարցով դիմում են ձեզ։ Համեցեք։ Շատ լավ հարց է, հետաքրքիր հարց է, իսկապես այսօր բոլորիս է հուզում այն իրավիճակը, որ ստեղծվել է, ուղղակի ոչ թե հուզում է, տագնապ է առաջացնում մեր հասարակության ներսում, եւ սա իսկապես երևի թե թշնամուն նույնիսկ չես ցանկանա, որպեսզի հայտնվի այսպիսի ծանր իրավիճակում, երբ հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունները բախվում են միմյանց, եւ այսօր պատճառները, երբ մենք փորձում ենք վերհանել, հասկանալի է, որ պատճառները քաղաքական են, զուտ քաղաքական են, եւ ասեմ, որ այստեղ մեծ մեղք ունեն այդ նախկին կոչեցյալները, որոնք փորձեցին 44 օրյա պատերազմից հետո ներքաշել հայ առաքելական եկեղեցին ներքաղաքական ռազմորկաների մեջ, ռազմորկաների մեջ, ով է մեղավոր թեմայով։ Հասկանում եք, երբ որ Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ 21 թվականի ընտրությունների արդյունքները ինձ համար շոկ էին, շոկ էին, նու, կարելի է ենթադրել, որ հենց այդ գիտակցությունը, որ չկա չարյաց, չկա չարիք առանց բարիքների, գերիշխել է թեկուզ ենթագիտակցորեն նախկինների մոտ 44 օրյա պատերազմի ընթացքում։ Այսինքն, չկա չարիք առանց բարիքի, եթե պարտվենք, եթե երկիրը պարտվի, Արցախը պարտվի, գոնե իշխանությունը կվերցնենք։ Եվ այնքան մեծ էր այդ համոզմունքը, որ պարտության դեպքում պետք է իշխանափոխություն տեղի ունենա, որ այն մարդկանց մոտ, նաև սպայական կազմում, գեներալների մոտ, ովքեր պետք է 44 օրյա պատերազմի ընթացքում հաղթանակի նպատակ հետապնդեին, հաղթելու նպատակ հետապնդեին, ենթագիտակցորեն այդ հույսը, որ եթե պարտվենք, իշխանությունը կվերցնենք Երևանում, գերիշխում էր նաև Ղարաբաղյան վերնախավի մոտ, Արցախյան վերնախավ, որտեղ Արցախյան վերնախավը միշտ ավելի արժևորել է իշխանությունը Երևանում, քան իշխանությունը Ստեփանակերտում, քան Արցախի գոյությունը։ Հասկանում եք, եւ ենթագիտակցորեն որոշ մարդկանց մոտ, գիտեք, այստեղ ֆրեյդիստական այդ բանը կա, ենթագիտակցորեն, եւ դա ազդեց պատերազմի արդյունքի վրա, այն իրավիճակների վրա, որոնք տեղի ունեցան, եւ երբ որ այս մարդիկ տեսան, որ չէ, չստացվեց ազատվել Նիկոլ Փաշինյանից, նույնիսկ պարտության գնով, պատերազմում պարտության գնով չստացվեց նրանից ազատվել, որոշեցին եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին ներքաշել ներքաղաքական այս ռազմորկաների, այս իշխանության համար պայքարի մեջ։ Նպատակը։ Նպատակը իշխանությունը վերցնելն էր։ Նպատակը Ներողություն, ինչպես այդ պահը խնդրում եմ ավելի մանրամասն։ Ինչու դուք ասում եք ներքաշեցին եկեղեցին, ներքաշեցին։ Ես հրավիրում էի Բագրատ Սրբազանին, երբ որ նա արշավում էր Տավուշից Երևան, դեռ նույնիսկ ճանապարհին էր, դեռ չէր էլ հասել, բայց մեծ զանգվածային աջակցություն կար նրա այդ արշավանքին, նրա այդ դեպի Երևան երթին մեծ աջակցություն կար։ Նաև չեմ թաքցնի, մեր քաղաքագետների միությունից ոմանք գնացել էին, միացել էին մեր քաղաքագետներից։ Գնացել էին, միացել էին։ Եւ ես հրավիրեցի Բագրատ Սրբազանին, հրավիրեցի քաղաքագետների միություն, հանդիպելու Հայաստանի քաղաքագետների միության վարչության անդամների հետ, քաղաքագետների հետ, մեր միության անդամների հետ, քննարկելու, թե ինչ նպատակներ են հետապնդում, ի վերջո, եւ ինչ ծրագրեր ունեն, եւ նաեւ խոսելու, թե որտեղ են այն կարմիր գծերը, հիշում եք, ես հաղորդում էի վարում Նոյան տապանում, կարմիր գծեր, որտեղ են այն կարմիր գծերը, որոնք եկեղեցականները, հոգևորականները իրավունք չունեն անցնելու։ Քաղաքական գործընթացներին իրանց մասնակցությունը բերելով հանդերձ իրավունք չունեն անցնելու այդ կարմիր գծերը։ Որտեղ են այդ կարմիր գծերը։ Այդ թեմայով հրավիրել է հրապարակայնորեն, այսպես Եվ նա դրա ուրեմն իմ հրավերից 2 օր անց, 2 օր անց, այսինքն ոչ թե հաջորդ օրը, այլ 2 օր անց, ուրեմն իմացա, որ նա Բագրատ Սրբազանը գնացել է Սերժ Սարգսյանի հետ հանդիպել։ Մամուլից իմացա, որտեւ ես համոզված եմ, որ Բագրատ արքեպիսկոպոսը բազում անգամներ էր հանդիպում եւ Սերժ Սարգսյան, բայց այս հանդիպումը հատուկ մամուլում տարփողվեց։ Հատուկ մամուլով սփռվեց այս ինֆորմացիան, որ արքեպիսկոպը Բագրատ Սրբազանը գնացել է հանդիպել է Սերժ Սարգսյանի հետ։ Սա կարծես իմ հրավերի պատասխանն էր։ Բագրատ Սրբազանի կողմից իմ հրավերի պատասխանն էր։ Եվ Սերժ Սարգսյանի կողմից այդ հանդիպման փաստը հրապարակայնացնելը նույնպես իմ հրավերի պատասխանն էր, որ իմացի, это моя добыча։ Это моя добыча, հիշում եք Շերխանին։ Ով է, ո՞րն է Добычան, այս սրբազանները։ Հենց սրբազաններն են։ Հա, սրբազանները, եկեղեցին։ Это наша добыча, այսինքն այդ ինչ ես դու փորձում։ Շատ ներողություն կոպիտ ձևակերպման համար, այս գործիքը քաղաքական մերն է։ Այո, այո, այսինքն դուք պնդում եք, որ եկեղեցին դարձել է, դարձել էր, այո, դարձել էր, այո, քաղաքական գործիք։ Ես չեմ ասում եկեղեցին, ես զգուշ եմ, եկեղեցին պատկանում է Աստծուն, ոչ Բագրատ Սրբազանինն է, ոչ Դրա համար հստակեցնում եմ, եկեղեցին Աստծու տունն է, ով է իմը։ Աստծու տունն է, իմը հոգևորականությունը, այսինքն վերնախավային հոգևորականությունը, վերնախավը, հոգևորականության վերնախավը, այդ սրբազանները, այսինքն, նու հասկանալի է այստեղ ինչա տեղի ունեցել, Գայանե ջան, հասկանալի է ինչա տեղի ունեցել։ Տեղի է ունեցել, ուրեմն Ղարաբաղյան կլան կոչվածը, Ղարաբաղյան, այդ ես չակերտների մեջ եմ վերցնում, չէ, որ ասենք, ասում են սիցիլիական մաֆիա, նկատի չունեն սիցիլիացիներին։ Դուք դա միտումնավոր համեմատություն Այո, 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 համեմատությունը միանգամայն տեղին է, միանգամայն տեղին է։ Ուրեմն, երբ որ ասում է սիցիլիական մաֆիա, նկատի չունեն սիցիլիացիներին, իտալացիներին, ովքեր ապրում են Սիցիլիայում, պարզապես դա, ուրեմն, ընդգծում է որոշակի պատմական իրողություն, որ այդպիսի բան է ձևավորվել Սիցիլիայում, հետո տարածվել աշխարհով մեկ։ Հիմա այսպիսի բան է ձևավորվել Ղարաբաղյանը, ես վերցնում եմ չակերտների մեջ, որովհետև դա ընդամենը անվանում է, դրա տակ չկա էթնոքաղաքական գնահատական։ Ուրեմն այս մաֆիան, ղարաբաղյան մաֆիան այլասերել էր երկու պետական ինստիտուտները։ Դրա համար էլ մեր պետությունը այսօր կանգնած է փլուզման եզրին եւ կանգնեց փլուզման եզրին։ Կանգնեց Արցախի կորուստով, դա փլուզման եզրն էր։ Դա մեր պետության փլուզման եզրն էր, որ կանգնեց այդ եզրին, ուրեմն եւ այնա կարող էր ընկնել անդունդ։ Եվ այսօր երբ որ շատերը խոսում են, որ ուրեմն մենք ամենավատթարագույն վիճակում հայտնվեցինք, ոչ, ամենավատթարագույն վիճակը կլիներ այն, եթե մենք եզրին չկարողանայինք կանգնած մնալ կամ գոնե եզրից գոնե կես քայլ հետ քաշվել, այլ գլորվեինք անդունդ։ Իսկ գլորվել անդունդը կնշանակեր, որ Հայաստանում կսկսվեր պատերազմ, օրինակ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև, օրինակ Իրանի եւ Թուրքիայի միջև, հասկանում եք, այսինքն ոնց որ Սիրիայում, այսինքն Հայաստանը դառնար Սիրիա, եւ ոմանք դա ուզում էին։ Հասկանում եք, այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ ասում էին, որ մասը ավելի կարևոր է, քան ամբողջականությունը, ամբողջությունը, չէ՞, ոտքը ավելի կարևոր է, քան մարմինը ամբողջությամբ։ Հա? Այսինքն չկա Հայաստան առանց Արցախի։ Չէին ասում չկա Արցախ առանց Հայաստանի։ Ասում են չկա Հայաստան առանց Արցախի։ Անուններ չտամ, դուք գիտեք այդ մարդկանց։ Այդ էստեղ էլ են գալի դրանք։ Խոսում են ձեր մոտ։ Բայց դուք լավ գիտեք դրանց։ Այդ մարդիկ տարիներ շարունակ այդպես էին ասում։ Եվ հանկարծ դա տեղի չի ունենում։ Այսինքն Հայաստանը մնում է, Արցախը չկա։ Այս մարդիկ ուղղակի էլի նորից ենթագիտակցորեն, գուցե չգիտակցված, ենթագիտակցորեն, ուրեմն ընկղմում են այն մտայնության մեջ, որ ինչու այդպես չեղավ։ Միթե իրանք 20 տարի սխալվում էին, որ ասում են չկա Հայաստան առանց Արցախի։ Արցախը չկա, բա Հայաստանը կա։ Էս ինչ բան է։ Եվ այստեղ է, որ մենք պետք է հասկանանք հետևյալը, որ այս դիմակայությունը եկեղեցի, այսինքն ոչ թե եկեղեցի, չասեմ եկեղեցի, ուրեմն վերնախավային հոգևորականության եւ անձամբ վեհափառ հայրապետի միջև եւ աշխարհիկ իշխանությունների դեմս Նիկոլ Փաշինյանի, այս դիմակայության պատճառները հենց նախկինների այդ դավադրությունն էր, դավադրությունն էր, որ ներքաշեցին վեհափառ հայրապետին եւ ներքաշեցին եւ հոգեւորականությանը, ի դեմս նույն Բագրատ Սրբազանի, ներքաշեցին ներքաղաքական հանուն իշխանության պայքարի մեջ, հանուն իշխանության ներքաղաքական պայքարի մեջ ներքաշեցին, բացահայտորեն ասելով, որ պետք է, նու սկզբից դուք հիշում եք, 20 թվական 44 օրյա պատերազմից հետո սկզբից փորձում են իրենց ուժերով, Վազգեն Մանուկյանի միջոցով, մեր քաղաքականության պատրիարքին, այսպես ասած, ուրեմն ծարաբեռնեցին օր մեծություն այդ պարտականությամբ, որ ուրեմն արի դու փողոցը գալվանիզացիայի ենթարկի, փողոցը ակտիվացրու։ Չհաջողվեց։ Եվ որ չհաջողվեց, բացահայտորեն ասացին, որ այո, հոգևորականության միջոցով եկեղեցու կշիռը, հայ առաքելական եկեղեցու կշիռը, հայ առաքելական եկեղեցու հեղինակությունը մեր հասարակության մեջ ամենամեծն է, բոլոր բարոյական հեղինակությունները կործանված են, եւ եկեղեցին, ուրեմն այն բարոյական հեղինակությունը ունի, որ եթե հոգեւորականությունը, ուրեմն փորձի գալվանիզացնել փողոցը, ակտիվացնել, փողոցային ալիք բարձրացնել, դա նրանց կհաջողվի։ Եւ ուրեմն ներքաշեցին։ Եւ այստեղ է, որ հնչեց, ուրեմն հնչեց վեհափառի հայրապետական հորդորը ուղղված Նիկոլ Փաշինյանին։ Հայրական հորդորով հանդես եկավ, չէ, Գարեգին երկրորդը, որ հորդորում է, որ նա հրաժարական տա։ Սա երևի նու այդպիսի բան եղել է երևի միջնադարում։ Միջնադարում է եղել այդպիսի բան։ Ժամանակակից պատմության մեջ, որ ժամանակակից, որ հոգևոր առաջնորդը, հա, ուրեմն դիմի աշխարհիկ ղեկավարին, որ նա հրաժարական տա, այդպիսի բան ժամանակակից պատմության մեջ չի եղել։ Եվ երբ որ ուրեմն վեհափառ հայրապետը դիմեց Նիկոլ Փաշինյանին այդպիսի հորդորով, գիտեք, մինչև այդ Նիկոլ Փաշինյանը հայցում էր նրա օրհնությունը, ես ինչ գիտեմ, նու նորմալ հարաբերություններ էին։ Ինչպես միշտ, ինչպես կարգն է, բոլոր ժամանակակից երկրներում։ Եվ հանկարծ այս հորդորով է դիմում։ Այս իհարկե նախկիններն են, որտեւ այս նախկինները այլասերել էին բանակը, երկու պետական ինստիտուտներ, այ ինչու Հայաստանը կանգնեց անդունդի եզրին եւ ինչու կորցրեց Արցախը։ Երկու ինստիտուտները այլասերել էին։ Պետության հիմքը դա այդ երկու ինստիտուտներն են, բանակը։ Ների այլասերելով սխալ բառ է, ներթափանցել էին, ազդեցության տակ էին վերցրել, հա, երևի։ Այլասերել են բառի բուն իմաստով։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Ծանրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտը օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Այլասերել են։ Բանակը, եւ ես կասեմ ինչու եմ ասում այլասերել են։ Բանակը եւ եկեղեցին, հոգեվորականության։ Եկեղեցի չեն կարող հոգեվորականության։ Դե գոնե այդպես ասեք, թե չէ, ասում եք հոգեվորականության։ Այլասերել են, չէ, այդ այլասերումը հիմա մենք տեսնում ենք, չէ, ոնց անցան, ինչ իրավիճակ ա տիրում այնտեղ այդ այլասերումը։ Տեսեք, ես կխնդրեմ պարզապես Հիմա ասեմ, այլասերել են, նկատի ունեմ այն, որ սպաները իրավունք չունեն զբաղվել բիզնեսով։ Պետության մեջ եթե սպաները զբաղվում են բիզնեսով, այդ բանակը պարտվելու է, անպայման պարտվելու է։ Անպայման, Սերժ Սարգսյանը բոլորին դարձրեց բիզնեսմեն։ Բարձրաստիճան սպաներին, այդ Սեյրան Օհանյանից սկսած եւ այլն, բոլորը դառան բիզնեսմեններ եւ հոգեվորականները իրավունք չունեն զբաղվել բիզնեսով։ Այ այս երկուսը իրավունք չունեն։ Եթե պետության մեջ սպայական կազմը, սպաները, գեներալները սկսում դառնում են բիզնեսմեններ եւ հոգեվորականներ, դա այդ պետությունը պարտվում է։ Պատճառը պարտության մեր պատերազմում դա է եղել։ Եւ այդ պատճառը ձևավորել են Սերժ Սարգսյանական կլանը, այսպես ասեմ։ Միշտ Սերժ Սարգսյանին եք նշում, Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին եմ նշում, ուղղակի Սերժ Սարգսյանը չի եղել այդ գործընթացի։ Իհարկե, իհարկե, դա եղել են, ես դրա մասին Չէ, պարզապես հարցնում եմ, որպեսզի լիարժեք լինի ձեր Միանշանակ, когда мы говорим Սերժ, мы подразумеваем Ռոբերտ, когда мы говорим Ռոբերտ, мы подразумеваем Սերժ, այդ հասկանալի է, չէ՞, այդ իրավիճակը պարզ է, միասին են եղել, միասին են արել, մեկի մեղքը կարող ավելի շատ լինի, մյուսինը պակաս, փոքր-ինչ, բայց մեծ հաշվով ես պատահական չի որ օգտագործում եմ այդ մաֆիա, մաֆիան ի՞նչ է։ Հիմա Դոն Կառլեոնեն է մեղավոր, թե իր զավակը եւ այլն, հասկանում եք, այդ մաֆիան մաֆիա է։ Եվ այսպես ինչ է կատարվում այսօր։ Այս մաֆիան նպատակ Դուք ասում եք, որ այսօր ինչ է կատարվում, քաղաքական այսօր պայքար է գնում, չէ, այս ես հիմա Նիկոլ Փաշինյան ես հիմա ասեմ, ես հիմա ասեմ, կաթողիկոս, դա քաղաքական պայքար է, ես ազդեցության ես ձեզ այնպիսի բաներ կասեմ, որ ոչ ոք ձեզ չի ասի, ձեր հյուրերից եւ այլն, ովքեր գալիս են այստեղ, լսում ենք։ Երբ որ այս նախկիններին հաջողվեց այս բանի, այս այս Գարեգին երկրորդի խելքը ուտել եւ ներքաշել նրան քաղաքական պայքարի մեջ, ներքաղաքական։ Ես ասում եմ, չէ՞, 20-րդ, 21-րդ դարում նման բան չի եղել, որ եկեղեցու ուրեմն առաջնորդը, հոգևոր առաջնորդը դիմի աշխարհիկ ղեկավարին, որ ընտրվել է ժողովրդի կողմից, ընտրված ղեկավարին դիմի, ասի դու պետք է հեռանաս։ Դա եղել է միայն միջին դարերում։ Ուրեմն երբ որ սա տեղի ունեցավ, Նիկոլ Փաշինյանը իրան պետք պատկերացրեց Կալվինի եւ Լյուտերի, գիտեք, չէ, Կալվինը, Լյուտերը, գուգենոտները, այսինքն բողոքականները, որ մտել են պայքարի մեջ։ Այդ պայքարը եղել է քաղաքական։ Այդ պայքարը եղել է քաղաքական, կաթոլիկ եկեղեցու դեմ։ Հասկանում եք, երբ որ միջնադարյան պատմության օրինակով վեհափառը դիմում է աշխարհիկ իշխանության, ուրեմն Նիկոլն էլ իրան պատկերացրեց Պապ թագավորի դերում, Մարտին Լյութեր Կինգի դերում, քանի որ արևմտամետ է, ես արևմտյան պատմությունից, արևմտյան քաղաքական պատմությունից կմատնանշեմ օրինակներ։ Լյուտերը, Կալվինը, այսինքն բողոքականության լիդերները, որոնք մտան քաղաքական դիմակայության մեջ Ռոմի կաթոլիկ եկեղեցու դեմ եւ այլն եւ ստեղծվեց նոր ուղղություն։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իրան այդ ձևով պատկերացրեց։ Եթե սա սա է անում, ուրեմն սա պատասխանը սա է։ Այլ հարց է։ Այ ես դիմում եմ Նիկոլ Փաշինյանը, կլսի մեզ, անպայման իրան կհաղորդեն։ Ես դիմում եմ իրան։ Նիկոլ, նպատակը արդարացնում է միջոցները։ Այս սկզբունքով չպետք է գործես։ Այն միջոցները, որ որդեգրել ես, ահավոր են, որովհետև այդ միջոցները ոչ այլ ինչ են, քան հիբրիդային պատերազմ, ոչ թե հոգևորականության վերնախավի դեմ, այլ հիբրիդային պատերազմ, ուրեմն հիբրիդային պատերազմ, որը ուղղված է եկեղեցու դեմ, հայ առաքելական եկեղեցու դեմ, եկեղեցին ներսից պայթացնելու նպատակով։ Ես այստեղ է, որ պետք է իմ այդ միտքը պարզաբանեմ, որպեսզի հասկանալի լինի։ Երբ որ փորձում են որևէ ինստիտուտի նկատմամբ քայլեր ձեռնարկել, որպեսզի այդ ինստիտուտը քանդվի, հիմնահատակ ավերվի, փորձում են հակադրել։ Օրինակ, եթե խոսքը գնում է գիտական հետազոտական ինստիտուտին, կրտսեր լաբորանտներին, լաբորանտներին, պրոֆեսորներին։ Ուրեմն գիտական ղեկավարության ինստիտուտի։ Այդ ցանկացած ինստիտուտ, եթե ուզում են քանդեն, այդպես են անում։ Եթե սկսվում է ուրեմն ներքին հակադրություն, պայքար եւ կաթվածահար ա լինում ինստիտուտը, ինչու ինչ են անում։ Լաբորանտները եւ կրտսեր գիտաշխատողները ապստամբում են։ Դա այսինքն երբ որ ուզում են քանդել, հիմա ինչ արեց Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը սկսեց դիմել քահանաներին։ Քահանաներ, ահա ձեզ, ուրեմն ձեր կարիերային աճը, հասկանում եք, կարիերային աճը կասեցնում են պատճառաբանելով, որ դուք ամուսնացած եք, որ դուք ընտանիքներ ունեք, որ դուք կանայք, ուրեմն պարտավոր չեք հետևելու ուրեմն կուսակրոնության այո երդմանը, այդպիսի երդում չեք տվել, դրա համար չէ։ Եւ տեսեք, նրանք երդումը տվել են, երդումը խախտում են, բայց շարունակում են մնալ վեհափառ, շարունակում են մնալ կաթողիկոս, սրբազան, թեմի առաջնորդ եւ այլն եւ այլն։ Այսինքն նա սկսեց դիտել եկեղեցին որպես սովորական հաստատություն, որտեղ այդ հաստատության անդամները, այդ հաստատության ներկայացուցիչները կարիերային աճի նպատակ են հետապնդում։ Այսինքն ծառայողական առաջխաղացման նպատակ են հետապնդում։ Դրա իրավասությունը նա ուներ, թե ոչ։ Սա չհասկացավ, սա Այդ իրավասությունը։ Իհարկե չուներ, որովհետև եկեղեցում կարիերա առաջ գնալ չկա։ Տերը ասել է, Տերը ասել է, վերջինները կդառնան առաջիններ։ Այսինքն նրանք, ովքեր վերջինները, այսինքն Ֆլորենսկին, Պավել, մեր հայրենակիցը, ասեմ, մանա շարքային, ուրեմն եկեղեցու սպասավոր էր, քահանա էր, բայց ուրեմն բայց այսօր որ մի թեմի առաջնորդի կամ որ մի կաթողիկոսի կարելի է համեմատել, չէ, պատրիարքի ռուսաց եկեղեցու Պավել Ֆլորենսկու հետ։ Ոչ մեկի, ոչ մեկի։ Կամ Նարեկացին։ Հասկանում եք, այնտեղ չկա տենց բան, այսինքն Աստված կարող է որոշի ավելի սիրի այն սովորական, եւ այդպես էլ կա, Աստված ինքն էր ասում, սիրեք նրանց, ովքեր անտուն են, ովքեր ուրեմն ծառայողական աճ չունեն, ովքեր, այսինքն չկա այդպիսի բան այնտեղ, առաջի, երկրորդ չկա եկեղեցում։ Եվ այսօր ասենք հակադրել նախ դա, երկրորդը, եթե ի վերջո Նիկոլ Փաշինյանի նպատակը ո՞րն է, քանդել եկեղեցին, Նիկոլ, ուզում ես քանդես այդ եկեղեցին։ Եթե հակադրում ես քահանաներին, ուրեմն սրբազաններին, այդ նշանակում է քանդել։ Ցանկացած թշնամական պետություն, երբ որ իր թշնամի պետության դեմ ծրագրեր է ձեռնարկում հատուկ ծառայությունների միջոցով, հատուկ անում են այդպես, որ անպայման հակադրեն ժողովրդին էլիտային։ Պառակտում։ Պառակտում ստեղծեն, ներքին պառակտում։ Ներքին պառակտում, այսինքն ցանկացած հիմնարկ, երբ որ ուզում են քանդեն, ուզում են ներքին պառակտում ստեղծեն նրանց միջև, ովքեր ուրեմն ղեկավար են, ղեկավարների, ղեկավարության միջև, հա, չնայած եկեղեցում ղեկավար բառը առհասարակ անհասկանալի է։ Ուրեմն նորից եմ ասում, եկեղեցին դա սակրալ ինստիտուտ է եւ այստեղ աշխարհիկ, բայց Նիկոլ Փաշինյանը պատասխանում է վեհափառին, ռուսերեն արտահայտություն կա, той же монетой, նույն ձևով, նույն կերպ։ Այսինքն նա ներխուժեց իրա իրավասությունների դաշտ, պահանջեց իր հրաժարականը, ներխուժեց քաղաքական դաշտ, ներխուժեց, հիշենք, ուրեմն ինչպես այդ Բագրատ արքեպիսկոպոսը իրա մեքենան տարավ նվիրեց ում, այդ Սամվել Շահրամանյանին, որը ստորագրել է Արցախի լուծարման վերաբերյալ ակտը, լինելով Արցախի նախագահ։ Տարավ նրան նվիրեց։ Հիմա պատասխանը ստացան, թե ինչպես Վրթանեսը անցավ ուրեմն Նիկոլի կողմը։ Նիկոլը այս պատասխաններով հաղթանակներ է տանում։ Եթե իր ախոյանները լինեին աշխարհիկ դեմքեր, դա հասկանալի կլիներ, բայց այսօր իր հաղթանակը այս ուրեմն կամ իր զուտ քաղաքական միջոցներով, նա գործում է քաղաքական միջոցներով։ Այդպես գործում են քաղաքական դաշտում, երբ որ ուզում են մրցակցի ուրեմն մրցակցի կուսակցությունում պառակտում ստեղծել, բայց եկեղեցին կուսակցություն չի։ Բայց եկեք ու տեսեք, որ Նիկոլը կասի, բայց Բագրատը, Գարեգին երկրորդը եկեղեցին կուսակցության էին ուզում վերածել։ Նա այդպես կարող է պատասխանել մեր այս հարցադրմանը, որ ես ասում եմ եկեղեցին կուսակցություն չի, բայց նա էլ կասի, նրանք ուզում էին այդ եկեղեցին կուսակցության վերածել։ Դրա լուծումը ո՞րն է։ Ուրեմն պայքարի միջոցները այդ դեպքում ո՞րն են։ Եթե Փաշինյանը դուք ներկայացնում եք, որ ինքնապաշտպանվելու Հա, միանշանակ նա տրամաբանությամբ է գործում եւ սա կապված է ընտրությունների հետ։ Ընտրությունների նախաշեմին մեկ, երկու հանգամանք կա։ Ընտրություններ համար առաջի հանգամանքը եւ այստեղ օլիգարխի հայտնվելը մոսկովյան ծագումով, այսինքն Սամվել Կարապետյանի մասին է խոսքը, հա։ Գրանցում ունեցող գեր օլիգարխի հայտնվելը։ Ուրեմն այս երկուսն են պատճառը, որ ստիպեցին Նիկոլ Փաշինյանին դիմելու այս քայլերը։ Ես չեմ արդարացնում այդ քայլերը։ Աստված մի արասցե, դրանք սարսափելի քայլեր են, ես դուր ասեցի։ Դա հիբրիդային պատերազմ է եկեղեցու դեմ, որպես ինստիտուտի։ Բայց եկեղեցին էլ միայն դուք ասում եք, այո, կուսակցություն չի, այո, հաստատություն կեղտոտ չի։ Ջրի հետ միասին չի կարելի երեխային Այո, երկրի համար կարևորագույն ինստիտուտ է։ Այո, Եվ ազգի համար կարևորագույն ինստիտուտ է։ Այո, դրա համար, հա, ճիշտ է, այդ ինստիտուտը Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչու ենք բան անում, սա լրիվ մի ամբողջ ցիկլ է։ Այդ եկեղեցին այլասերել են։ Էլի մի ասեք եկեղեցին, ասեք հոգևորականությանը այլասերել են։ Դե ճիշտ է, միանգամայն ճիշտ է, եկեղեցին ուրեմն հավերժ է, այս հոգևորականությունը կարող է, այս հոգևորակ մահկանացուներ են, այս մահկանացուներին հնարավոր է այլասերել, եկեղեցին հնարավոր չի այլասերել, միանշանակ, բայց այս մահկանացուներին այլասերել են, ինչպես եւ բանակը որպես ինստիտուտ, որպես ազգի գոյության հիմք հնարավոր չի այլասերել, բայց գեներալիտետին, որոնք մահկանացուներ են, հնարավոր է այլասերել։ Էլ որոշ, բոլորի վրա չեք կարող տարածել ձեր այդ հայտարարությունը։ Գիտեք, այո, իհարկե, ես իհարկե, մարդիկ կան, որոնք ընդվզել են, մի քիչ ավելի զգուշ եւ ճշգրիտ է պետք ձևակերպումը։ Մեր սպաներ ունեմ, ես ընկերներ ունեմ, որ մաքրագույն անձնավորություն Դե ես դա եմ ուզում մաքրագույն եւ ընդվզել են այս տարիների ընթացքում եւ անընդհատ մտահոգ են եղել այս իրավիճակով։ Ավագ Խաչատրյանը, օրինակ, հիմա Միացյալ Նահանգներում է գնդապետ։ Անուններ չտամ, որտեղ շատ են դրանք։ Արդյունքում եկեք, բայց ես ասում եմ, որ բարձրագույն ղեկավարությունը բանակի, գեներալիտետը, ես ասում եմ, եւ տեսեք հիմա, ինչ տեղի ունեցավ։ Այ, օրինակ, ազնվագույն անձնավորություն, Աչապահյանը, Միքայել Աչապահյանը։ Միքայել Աչապահյանը, իմիջիայլոց, ուրեմն ես իրան հրավիրել էի, ինքն էլ համաձայնվել էր, նույնիսկ զանգ էր տալիս, շատ էր ուզում գա, մեն էլ քաղաքագետների միության հանդիպում ունենա, նաև բաց եթերով խոսենք այս խնդիրների մասին, են էլ եղավ այն ինչ եղավ։ Ուրեմն Աչապահյանը ինչու մի տարի առաջ այդ արտահայտությունները նա արել է, չէ՞ որ եթե մեր գեներալները գեներալներ լինեին, այլ ոչ թե բիզնեսմեններ, որոնք գցում բռնում են, որքանով է դա ձեռնտու, այսօր արդյոք դա փող կբերի թե չէ։ Ընդ որում ձեռնտու իրենց համար, հա, ոչ թե երկրի իրենց համար, անվտանգության իրենց համար, իրենց համար, իրենց, այսինքն իրանց դղյակները արդյոք դա կօգնի պահել ապահով իրենց հարստությունները, բիզնես, այդ բաները, զապրավկաները եւ այլն, այն ինչ որ իրանք ունեն։ Այ այդ գեներալներին հիշում եք, դիմում էր մի տարի առաջ, որ եթե դուք գեներալ էիք, եթե դուք երկրի մասին մտածում էիք, ինչու չիրականացրեցիք ռազմական հեղաշրջում։ Նու նա նկատի ուներ երևի այնպիսի օրինակներ, ինչպես եղել են պատմության մեջ, օրինակ Ելցինի հրաժարականը, չէ, ինչպես է եղել։ Ուժայինները եկել են, ասել են, երկիրը այսպիսի վիճակում է, եւ ճիշտ կլինի, Բորիս Նիկոլաիչ, որ դու հրաժարական տաս, որտեւ դժվար վիճակում է երկիրը, դու էլ հիվանդ ես, վատառողջ ես, դժվար է քեզ, եւ նա հրաժարական տվեց։ Դա եղել է։ Դա երբ որ Աչապահյանը ասում էր գեներալներին դիմում էր, ոչ թե նկատի ուներ, որ նրանք տանկերով, պուշկաներով դուրս կգան եւ այլն, կգրոհեն հրապարակը, նա նկատի ուներ այդ տարբերակը, որ դե տեսնում եք երկիրը այս վիճակում է, պարտություն է կրել եւ այլն, եւ այլն, Նիկոլ Փաշինյանի մեղքը առ երևույթ է, ուրեմն ինչու դուք քայլեր չեք ձեռնարկում եւ այլն, դիմում է նրանց, այդ իմաստով է դիմում, ոչ թե որ տանկ զենք հանեք, ուրեմն եւ քաղաքացիական պատերազմ սկսեք, հեղաշրջում անեք։ Հեղաշրջում այս իմաստով, որ ուժայիններ եք, երկրի համար առանձնահատուկ պատասխանատվություն եք կրում, ուրեմն գնացեք, ասեք, ինչու չեք ասել, դա ասել է հրապարակային, սխալ է արել, դե քաղաքականությունից հեռու մարդ Աստծուն ծառայող։ Կարող է սխալվել, կարող է լեզվի սայթաքում թույլ տալ։ Եվ իշխանությունը այդպես էլ ընկալեց։ Դա համար էլ ոչ մի հետապնդում, ոչ կանչեցին, ոչ ցուցմունքներ ասեցին տուր, ոչ եւ այլն, ոչ վկա, ոչ կասկածյալ, ոչ մեղա, եւ մի տարի անց հանկարծ այդ մի տարի ընդմիջումից հետո մարդիկ զարմանում էին, իսկ բացատրությունը շատ պարզ է, որտեւ թատերաբեմում հայտնվեց как слон в посудной лавке, այդ ասեմ, լավ արտահայտություն կա ռուսական, слон в посудной лавке, հայտնվեց Սամվել Կարապետյանը, գեր օլիգարխ, հայտնվեց։ Եւ իրավիճակը լրիվ, եւ այս Սամվել Կարապետյանի հայտնությունը եւ այդ մենք կանենք մեր ձևով շաղկապեցին Աչապահյանի ասածի հետ, որտեւ երբ օլիգարխը եւ Սամվել Կարապետյանին դարձրեցի Կալամոյսկի։ Կալամոյսկուն Զելենսկին ինչ արեց, չէ՞։ Բացեք, որովհետև ես, ասենք, կարող եմ ասել այո, բայց պետք է բացել։ Բացում եմ փակագծերը։ Ուրեմն եթե օրինակ եք ներկայացնում, ավելի պարզ որպեսզի լինի։ Կալամոյսկին այն մարդն էր, որը լուրջ դերակատարություն ա ունեցել Մայդանների պատմության մեջ, ֆինանսավորել ա եւ այլն, եւ խոշոր օլիգարխ, համար առաջի Ուկրաինայում, որը պրոբլեմներ չուներ Զելենսկու հետ, հետո մի գեղեցիկ օր, երբ որ պարզ դարձավ, որ նա իշխանական հավակնություններ ունի, ունեցավ պրոբլեմներ եւ հայտնվեց ճաղերի հետեւում։ Ճիշտ նույնպես պետք է տեղի ունենար այստեղ, եւ Սամվել Կարապետյանը պետք է որ դա հաշվարկած լիներ, եթե Սամվել Կարապետյանի կողքին լինեին խելքը գլխին մարդիկ, քաղաքական, ես կասեի, խորհրդականներ։ Սամվել Կարապետյանը իր խաղն է խաղացել, թե եւս գործիք է եղել քաղաքական։ Այո, իհարկե։ Սամվել Կարապետյանը, ով ուրեմն գլուխը թաղել էր Դուբայներում եւ փորձում էր խուսափել նաեւ ռուսական օլիգարխիայի դեմ ուղղված սանկցիաներից այդ ձևով, եւ նաեւ խուսափել այդ օգտագործման դաշտում հայտնվելուց, նա կանչվեց, նրան ասվեց՝ գնա, ի վերջո չես գնա, ուրեմն այստեղ պրոբլեմ։ Պատահական չի, որ Սամվել Կարապետյանի դեմ քրեական գործ է հարուցվել։ Այո, փաստորեն դուք քրեական գործը հարուցվեց այն ժամանակ, եւ պատահական չի, որ Ռուսաստանը իմպերատիվ կերպով չի պահանջում, որպեսզի Սամվել Կարապետյանը։ Տեսեք, դուք Ռուսաստանին բերեցիք, արդեն վկայակոչեցիք, իմ հարցը հետեւյալն էր։ Եթե դուք ասում էիք, եթե դուք ասում էիք, որ հոգեվորականները, սկսած Բագրատ Սրբազանից եւ այս հիմա էլ Սամվել Կարապետյանը քաղաքական գործիքներ են, ոչ թե դա իրենց խաղն է, ապա ում ձեռքում են քաղաքական գործիքներ։ Դուք ասացիք նախկինների, բայց արդյոք նախկինների միայն։ Մի րոպե, հիմա ասեմ։ Իհարկե, այն չափով, որ չափով նախկինները կապված են, ում ձեռքին են գործիք։ Դա գաղտնիք չի, որ այսօր մենք շատ լավ գիտենք, որ Մոսկվայում նորից ուզում են արցախյան խաղաքարտը գործարկել, գործի դնել։ Նորից, այսինքն դրա կարիքը զգում են։ Ինչու, որովհետև Իլհամ Ալիևը ուխտադրուժ դուրս եկավ։ Իլհամ Ալիևը անշնորհակալ դուրս եկավ։ Իլհամ Ալիևը օգտվեց Ռուսաստանի կանաչ լույսից, Ռուսաստանի թողտվությունից, որտեվ մեծ հաշվով Ռուսաստանը Բիշկեկյան 1994 թվականի կնքված Բիշկեկյան համաձայնագրերի զինադադարի մասին երաշխավորն էր, իսկ այդ զինադադարը այդ արժամկետ էր, այդ զինադադարը ժամկետային սահմանափակումներ չուներ, ընդհակառակը, այնտեղ ամրագրված էր, որ այդ զինադադարը ուրեմն չի խախտվելու, չի կարող խախտվել եւ զինադադարի չխախտվելու երաշխավորը Ռուսաստանն է։ Եւ Ռուսաստանը կարող էր իմպերատիվ կերպով, պահանջով, վկայակոչելով իր առանձնահատուկ երաշխիքները, որոնք տվել է զինադադարի անժամանակ լինելու վերաբերյալ, այդ երաշխիքները ապահովելու հանձնառություն ունի եւ այդ հանձնառությանը հավատարիմ է։ Եւ դրանով իսկ կանգնեցնել պատերազմ, ագրեսիան։ Այսինքն դա Ռուսաստանի ոչ միայն իրավասությունների, այլ պարտավորությունների շրջանակում էր, որոնք բխում էին այդ, սակայն հասկանալի է, որ Ռուսաստանը, որը պատրաստվում էր Ուկրաինայում այս պատերազմին, այո, հատուկ գործողությունների ժամանակին նույնպես երաշխիքներ ա տվել Ուկրաինային անվտանգության եւ այլն, պատրաստվում էր եւ ճանաչել է տարածքային ամբողջականությունը Ալմա-Աթայի, միջայլոց որ Ալմա-Աթան վկայակոչում է Նիկոլ Փաշինյանը, ինչը Ռուսաստանը միշտ այնպես մեղմ ասած ոչ հիացմունքով է ընդունում, չէ, այդ վկայակոչումները, դա կապված է նաև նրանով, որ իրեն էլ կարող է դա վերաբերել։ Իրեն կարող է վերաբերվել եւ անուղղակի ձևով Ուկրաինայի հարցը այդպես լուծվել։ Այո, Ուկրաինայի հետաքրքրություններն է շոշափում։ Եւ ինչու է, ասենք, արևմուտքը այդքան ոգևորում, թվում է թե Ալմաաթյան համաձայնագրեր, դա ոչ թե Պրագայի կամ Հելսինկյան եւ այլն, այլ Ալմաաթյան, ինչու է արևմուտքը ոգևորում է, որովհետեւ դա այսօր արևմուտքի խնդիրը Ուկրաինան է, ամենևին էլ ոչ Հայաստանը, եւ անուղղակի կերպով այս վկայակոչումներով Ալմաաթյան Նիկոլ Փաշինյանը սպասարկում է արևմուտքի հետաքրքրությունները։ Այստեղ նախադեպ ստեղծելով ստացվում է, որ դա պետք է աշխատի նաև մյուս։ Իհարկե, իհարկե։ Լավ։ Սա այն քաղաքականության այն ենթատեքստերն են, որոնց մեջ մեր ունկնդիրները պետք է որ խորամուխ լինեն մեր օգնությամբ, բնականաբար, եւ ես փորձում եմ հենց դա անել ձեզ հետ միասին։ Բարի, շարունակում ենք։ Ուրեմն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ եթե դուք, ես ձեր ասածն եմ փորձում ամփոփել, ժամանակն է վերջանում, համենայն դեպս ABC TV հեռուստադիտողների համար գոնե հասցնեմ ամփոփում անել, հետո եթե պետք է լինի կշարունակենք եւ իրենց էլ կհորդորեմ շարունակել դիտել մեր ուղիղ մեր հաղորդումը ուղիղ եթերով։ Եւ այսպես, ինչ եք դուք ասում։ Դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը սա քաղաքական այսպես պրոցես է Նիկոլ Փաշինյան եւ Վեհափառ։ Քաղաքական, որովհետեւ ազդեցության գոտիներ են, նախընտրական շրջան է եւ հոգեվորականներին, մի շարք հոգեվորականներին որպես գործիք փորձեցին օգտագործել Փաշինյանի այսօրվա իշխանությունների ի դեմս Փաշինյանի դեմ։ Եւ Փաշինյանը պաշտպանվում է, դուք ասում եք, այդ պաշտպանվելու միջոցը սարսափելի Փաշինյանը չի կարող պաշտպանվել։ Փաշինյանը միշտ նախահարձակ է լինում։ Նախահարձակ, նախահարձակ չի եղել, տրամաբանությունը կոմպենսացնել դա։ Այո, բայց տրամաբանությունը դրակոնյան եղանակով դուք գնահատական եք տալիս, պաշտպանվում է, բայց պաշտպանվում է, ինչպես դուք ասում եք, այո, ոչ ճիշտ, կոպիտ եւ անթույլատրելի եւ լիազորություններից դուրս կոնտրհարձակման, բայց պաշտպանություն է, բայց քանի որ դուք ասում եք, որ դա իրենք գործիք էին քաղաքական, հարցն էր ում ձեռքում, ում ձեռքի գործիքն էին, դուք ասում եք Ռուսաստանի, այսինքն այս հակադրությունը, ասեմ, մեղմ ասեմ, որը ոմանք պատերազմ են ասում կառավարության եւ ուրեմն եկեղեցու սպասավորների միջև, ոնց որ պատերազմական է արդեն դարձել հակամարտությունը, դա ոչ այլ ոչ թե իրենց միջև է, այլ Փաշինյան Մոսկվա հակամարտություն է սա։ Այսինքն քողարկված ձևով գուցե այդպես է, որովհետև Փաշինյանը պայքարում է Մոսկվայի ազդեցության դեմ, գործիքների, ներողություն, պարզապես ձեր ձևակերպումն է, գործիքների վրա ներգործելով, գործիքների դեմ գործողություններ կատարելով, Մոսկվայի որոշ մարդկանց ազատազրկելով, որոշ մարդկանց վարկաբեկելով, չգիտեմ ինչ գործիքներ է օգտագործում Փաշինյանը։ Մոսկվայի միջնորդավորված, Մոսկվայի ազդեցությունը միջնորդավորված է, հասկանում եք։ Սա Փաշինյան Մոսկվա հակամարտություն է։ Փաշինյան Մոսկվա հակամարտություն չկա։ Կամ Փաշինյանի պաշտպանությունն է Մոսկվայից։ Ուրեմն Փաշինյան Մոսկվա հակամարտություն, եթե կարելի է դա հակամարտություն անվանել, դա ուրեմն միջնորդավորված դիմակայություններ են, միջնորդավորված։ Դե միջնորդների հետ է պայքարում։ Դուք բանը ուրեմն հիշում եք, չէ՞, երեք հրացանակիրները, հրաշալի գործ է, բոլորը կարդացել են։ Դյումա։ Դյուման։ Երեք հրացանակիրներ։ Այնտեղ դիմակայությունը կարդինալի եւ թագավորի միջև կար, չէ՞, բայց դա միջնորդավորված էր։ Գվարդիացի կարդինալի գվարդիականները եւ թագավորի հրացանակիրները։ Այդ դրանց դիմակայությունը արտահայտում էր ուրեմն այդ կարդինալի եւ թագավորի դիմակայությունը, որը քողարկված էր եւ քողարկված էր։ Այստեղ ինչ է։ Քողարկված էր, նույնը այստեղ։ Բայց ում եւ ում միջև է։ Ում եւ ում միջև նախկինների եւ Փաշինյանի դիմակայությունը, որ ակնհայտ է։ Լավ։ Այդ դիմակայությունը կա, այսինքն դա դիմակայությունը, որտեղ երկու կողմերը, որում երկու կողմերը շահագրգռված են, որովհետև մեկը առանց մյուսի չի կարող լինել, բայց այնուամենայնիվ դա նույնն է, ինչպես ժամանակին, երբ Ելք դաշինքը ստեղծվել էր, չէ՞, Փաշինյանին մտցրել էին այդ դաշտի մեջ։ Այդ դաշտը հիմա նույնը արել է Փաշինյանը սրանց հետ։ Սրանք ուրեմն ի դեմս իրենց նաև կադրային ռեսուրսի, որը կա, չէ՞։ Սրանք իրենց դեմքերով այս նախկինները ներկայացված են գործող իշխանության մեջ, ներկայացված են։ Միշիկը ունի լուրջ ձվեր դրած ՔՊ-ի զամբյուղի մեջ։ Հասկանում եք։ Եվ սրանք իսկապես սա փաստ է, բայց այնուամենայնիվ կա նաև ուրեմն պայքար իշխանությունը խլելու համար։ Մեկը մյուսին չի բացառում։ Սա էս օպերայից է։ Ուրեմն նորից եմ ասում, Մոսկվան դժգոհ է։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի վրա ճնշումներ կան, բայց դրանք միջնորդավորված են, դրանք անմիջական չեն։ Եթե տեսել եք, Մարիա Զախարովան վերջերս բավականին զգույշ է։ Դե դրա համար որոշ վերլուծաբաններ ընդհանրապես ասում են, որ Մոսկվան պաշտպանում է Փաշինյանին եւ այս ամբողջը խաղ է։ Նախընտրական, այո, գզվռտոց է, խաղ է, աչքակապություն է եւ ժողովրդին մոլորեցնելու ինչ որ բան, այդ տեսակետն էլ կա։ Ընթերցողներին կոչ եմ անում վերընթերցել երեք հրացանակիրները Դյումայի, այդ ինտրիգները, չէ՞, թագավոր, կարդինալ, դիմակայություն կար, բայց այդ դիմակայությունը սուր ընդհարումների, Այսինքն կեղծ է հիմա այս դիմակայությունը։ Սուր ընդհարումների է վերածվում։ Պարոն Հովհաննիսյան, կեղծ է այս դիմակայությունը, մեզ մեկ րոպե է մնացել Մոսկվայի եւ Փաշինյանի միջև։ Չէ, կեղծ չի, կեղծ չի, բայց այդ դիմակայությունը ունի կարմիր գծեր։ Կարմիր գծերը այն է, որ առ երևույթ այդ դիմակայությունը չպետք է դրսևորվի, միջնորդավորված։ Այսինքն Մոսկվան ունի իր, այսպես ասած, սատելիտների երկրի ներսում։ Բայց Ինչպես սատելիտները կարող են Մոլդովայում ունի։ Պարոն Հովհաննիսյան, ստացվում է, որ հարցի տեսքով եմ տալիս, սատելիտները խաբված են, այդ խաղը իսկական խաղ չէ եւ նրանք խաբված են եւ Սատելիտները խաբված չեն, սատելիտները շատ կոնկրետ օժանդակություններ են ստանում իրանց կազմակերպական, տարբեր կարգի էմիսարներ են ուղարկվում, դրանց օժանդակում են, փորձում են դրանց այդ սատկած վիճակից հանել։ Ներողություն, մենք կշարունակենք սա, բայց քանի որ մեկ րոպե է մնում, ամփոփում։ Լուծում կա այս իրավիճակից, որովհետև վտանգների մասին չեմ խոսում, բոլորս ենք հասկանում։ Իսկ լուծում։ Այո, լուծումը շատ կարևոր հարց է, իհարկե ես փորձեմ երկու բառով դա ասել։ Լուծումը այն է, որ ուրեմն Նիկոլ Փաշինյանը չի հավատում երաշխիքների, իհարկե, որ բարձրաստիճան հոգևորականները չեն խառնվի ընտրությունների գործընթացին, եւ շատ վտանգավոր է համարում, դիտում այդ սիմբիոզը բարձրաստիճան հոգևորականների եւ օլիգարխի, որոնք ինչպես երկուսն էլ, բարձրաստիճան հոգևորականությունը եւ օլիգարխ Սամվել Կարապետյանը, իհարկե օգտվում են Մոսկվայի հովանավորությունից, եւ Նիկոլ Փաշինյանը շատ վտանգավոր է համարում հենց այդ սիմբիոզը, այդ Ուստի դրա համար էլ մեր ժամանակը Աչապահյանի դեմ այդ քայլերը ձեռնարկվեցին, դրա համար հենց։ Դրա համար իհարկե երաշխիքներ չի ընդունի այսօր։ Այսօր այդ բանը անցել է։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, եթե վեհափառ հայրապետը, ուրեմն Գարեգին երկրորդը հրաժարական տա, ինչպես դա արեց վերջերս Հռոմի պապը, հիշում եք, այսինքն երբ որ սկանդալ տեղի ունեցավ, սկանդալ տեղի ունեցավ։ Դուք այդ կարծում եք լուծումը այդտեղ է։ Ես կարծում եմ, որտեվ այնպիսի բաներ են ի հայտ եկել, դրվագներ բարձրաստիճան եկեղեցականների կյանքից, որ դա միանգամայն համեմատելի է այն դրվագներին, որոնք ի հայտ եկան Հռոմի պապի հրաժարականը պատճառ դառնալով։ Պարոն Հովհաննիսյան, ես պետք է հրաժեշտ տամ ABC TV-ի մեր հեռուստադիտողներին, շատ շնորհակալություն, որ մեզ հետ եք, մեզ դիտում եք, ցավոք մեր եթերաժամը սպառվեց, բարին ըն ձեզ եւ մինչ նոր հանդիպում, իսկ ով կարող է շարունակել կամ ցանկություն ունի շարունակել դիտել եւ լսել պարոն Հովհաննիսյանին, հորդորում եմ մեր ուղիղ եթերին հետեւել, որը մեր Patreon-ով հեռարձակվում է։ Եվ շարունակում ենք, պարոն Հովհաննիսյան, լուծումը փաստորեն դուք տեսնում եք հրաժարականի մեջ։ Իսկ կլինի այդ հրաժարականը եւ ինչ մեխանիզմներ կան։ Նու հրաժարական այդ աշխարհիկ բառը, խոսքը այն մասին է, որ իր ծառայությունը առողջական պատճառների, առողջական խնդիրների պատճառով եւ իսկապես այս ճնշումները, որոնք նրա դեմ այս ամբողջ այս սարսափելի բան, եթե հաշվի առնեն նրա տարիքը, իհարկե չէր կարող չխաթարել իր առողջությունը, չի կարող չխաթարել իր առողջությունը եւ պարզապես մարդկայնորեն պետք է մտածել այդ մարդը իսկապես, ես ասեմ, ես հարգանքով եմ վերաբերում նրան, թեկուզ մեկ պատճառով, որ 2001 թվականին, երբ որ ես հեղինակել էի, որպես ագրոարդյունաբերական ժողովրդական միավորում պատգամավորական խմբի ղեկավար, օրենքի նախագիծ, այն ժամանակ ես պատգամավոր էի եւ խմբակցության խմբի ղեկավար էի պատգամավորական խմբի եւ ներկայացրել էի օրինագիծ 15-22 թվականների հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի իրավական պաշտպանության երաշխիքների մասին։ Դա միակ փորձն ա եղել հայ պարլամենտարիզմի պատմության մեջ անդրադառնալու ցեղասպանության զոհերի օրենսդրական խնդիրների։ Միակ փորձն ա, միակ փորձն ա եղել անդրադարձի, որտեվ այն ինչ որ աջակցություն եք ստացել։ Ուրեմն ես այն ժամանակ ծայրահեղ դիմադրության հանդիպեցի, այսինքն կառավարությունը բացասական կարծիք էր տվել, հանձնաժողովը պետաիրավական իմ ընկերոջ լավ Վիկտոր Դալակյանի ղեկավարությամբ հանձնաժողովը բացասական կարծիք էր տվել եւ Վիկտոր Դալակյանը պարզապես հանրապետական կուսակցության ուրեմն հրահանգն էր կատարել դրանով իսկ, այսինքն կառավարությունը, գլխադասային հանձնաժողովը պետաիրավական բացասական կարծիքներ են տվել, իսկ իմ հեղինակած օրինագծի մասին, եւ ես ինչ պետք է անեի, ես պայքարող տեսակ եմ, դուք գիտեք։ Ես ուրեմն պետք է ապավինեի հասարակության եւ մեր հանրության, նաեւ մտավորականության աջակցության։ Ես դիմել էի ակադեմիայի նախագահությանը, այնտեղ նախագահության մակարդակով ակադեմիայի գիտությունների քննարկում էին, քննարկում տեղի ունեցավ, որտեղ ես ներկայացրեցի այդ օրինագիծը եւ միաձայն որոշվեց պաշտպանել այդ օրինագիծը։ Ակադեմիայի նախագահ Ֆադեյ Սարգսյանը, Ֆադեյ Տաճատի Սարգսյանը դիմել էր ազգային ժողովի նախագահին, որ պաշտպանում, ես նաեւ դիմել էի համալսարանի, պետհամալսարանի գիտխորհրդին, նույնպես այնտեղից էլ է նամակ գնացել եւ դիմեցի վեհափառ հայրապետին, Գարեգին երկրորդին։ Մի անգամ եմ նրան հանդիպել։ Հա, գնացի այդ, որ դիմեցի, ինքը ինձ ընդունեց, ուրեմն եւ ես ներկայացրեցի հարցը, ինքը հատուկ, չնայած ինքը ես իրան նկարագրեցի իրավիճակը, որ ուրեմն կառավարությունը բացասական կարծիք ա տվել, գլխադասային հանձնաժողովը բացասական կարծիք ա տվել, Արմեն Խաչատրյանը չի ուզում դնի եռօրյայի օրակարգ, եւ ես պատրաստվում եմ ելույթ ունենալ եւ պնդել, որպեսզի դրվի օրակարգ ու դնել քվեարկության։ Ինչպես եւ ես արեցի հետո։ Բայց ինձ անհրաժեշտ է, որպեսզի ձեր կարծիքը, ձեր վերաբերմունքը մինչ այդ եւ ձեր դիրքորոշումը։ Նա հատուկ նամակով նույնպես, ինչպես Ֆադեյ Սարգսյանը ակադեմիան գիտությունների, այնպես էլ վեհափառ հայրապետը հատուկ նամակով դիմեց Արմեն Խաչատրյանին եւ ուրեմն ազգային ժողովի այն ժամանակ նախագահին։ Դրանից հետո ես դրեցի քվեարկության, անցկացրեցի մեծ օրակարգ եւ ինչ պատասխանեց Ղարաբաղյան կլանը, մաֆիան, պատասխանեց նա, որ իմ խումբը քանդեցին։ Դուք դա Ղարաբաղյան կլան եք ասում, երևի Քոչարյանի շրջանն եք, չէ՞, ոնց որ թե նկարագրում, այսինքն Քոչարյան, նախագահ Սերժ Սարգսյանը այն ժամանակ բանի, ուրեմն օրինաց երկիր կուսակցության եւ խմբակցության կուրատորներ, հովանավորը եւ հանձնարարել էր, որպեսզի այդ Բաղդասարյան Արտուրը երկու մարդի վերբովկա անե, այն որ հիմա նիկոլականները, չէ, ՔՊ-ականները վերբովկա են անում տեղական ինքնակառավարման մարմիններում եւ դրանով քանդում են եւ այլն, փոխում են իշխանությունը, վերցնում են, ընտրություններին պարտվել են, բայց վերցնում են, նույն այդ ձևերը Սերժ Սարգսյանի ձևերն են։ Լրիվ այդ Սերժ Սարգսյանը նույն ձևով էր անում։ Ուրեմն այն ժամանակ իմ խմբակցությունից երկուսին գողացան, Սամվել Բալասանյան ու եւ այլն, այն մյուսի։ Այդ ինչ որ նոր հետաքրքիր ինձ համար ամենայն դեպս հետաքրքիր մեխանիզմ եք նկարագրում։ Տերմինը որտեղից։ Ինչ գողություն։ Անասնագողություն այն ժամանակ ես հայկական ժամանակում, այն ժամանակ հայկական ժամանակը կարգին թերթ էր։ Այն ժամանակ ես այդ բնութագրությունը տվել էի, որ տեղի ունեցավ անասնագողություն։ Իմ խմբում տեղի ունեցավ, հետո դա դառավ մեմ անասնագողությունը։ Մեմ հայկական ժամանակ իսկույն դրա մասին գրեց, որ Հմայակ Հովհաննիսյան ասում է, որ իր խումբը քանդելու նպատակով անասնագողություն են իրականացել։ Ինչու, որովհետև ինձ հաջողվել էր ելույթ ունենալու միջոցով դնել քվեարկության, հաղթել քվեարկությունում կառավարության եւ կոալիցիային։ Վահան Հովհաննիսյանը այն ժամանակ կոալիցիայի անդամ ելույթ ունեցավ, ասեց Հմայակ Հովհաննիսյանի այս ելույթից հետո մենք դեմ չենք կարող քննարկել, չնայած կոալիցիայի անդամ ենք։ Դա համար անցավ դա, հիմա պիտի դրվեր արդեն ընդունվեր վերջնականապես, որոշեցին իմ խումբը քանդել, որպեսզի ես հնարավորություն չունենամ հիմնվելով կանոնակարգ օրինակ կանոնակարգի վրա, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի վրա պահանջել, որ եթե քվեարկությամբ ինձ հաջողվել է մտցնել ուրեմն օրակարգ, նստաշրջանի օրակարգ, պարտավոր պետք է քննարկում եւ դրվի քվեարկության վերջնական ընդունվի։ Փլուզվեց ձեր այդ ամբողջ կառուցած։ Սա Սփյուռքը գիտի, լավ գիտի, մարդիկ ովքեր հետևում են գիտեն, այդ միակ անդրադարձն է եղել։ Դրա համար ես երբ որ այս նախկինները սկսում են Նիկոլին քննադատել, ես ասում եմ, լավ, այդ ինչ անում այսօր Նիկոլը, որ դուք ժամանակին սաղմնավորված թեկուզ ձևով չեք արել։ Բայց դա էլ նաև Սերժ, առաջինը դու չես հանել Արարատ լեռան պատկերը մեր ֆուտբոլիստների շապիկների վրայից, որպեսզի հաճոյանաս Գյուլին։ Առաջինը դու չես արել դա։ Դե հիմա քո գիծը շարունակում է Նիկոլ Փաշինյանը, քո հոգեզավակն է, Սերժ, քո հոգեզավակն է, մի ուրացի, մի ուրացի քո հոգեզավակին։ Դե նույնն էլ կարելի է Փաշինյանին ասել, փաստորեն դուք անում եք այն, ինչ արել են նախկինները։ Այո, այո, իհարկե, իհարկե։ Եվ այդ ամբողջ Իհարկե նա այդ գիծը ներկա նախկին լսեք, դեռ ՀՀШ-ի Լևոն Տեր-Պետրոսյանի ՀՀШ-ի հիմնական թեզը, որ Խորհրդային Միության փլուզումից հետո Թուրքիայի դերը նվազելու է։ Թուրքիայի դերը, հետևապես Թուրքիայի կողմից վտանգները նվազելու են, զրոյանալու են, որտեվ Թուրքիան այլևս դերակատարություն չունի Խորհրդային Միության։ Ճիշտ հակառակը տեղի ունեցավ։ Նրանք դա հիմնավորում էին։ Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց Թուրգուտ Օզալի թաղմանը, չեք հիշում։ Հիշում եք։ Այն ժամանակ այդ նույնը։ Հետո դա շարունակեց Սերժ, այսինքն սա մի ամբողջականություն է։ Սա եղել է, այլ հարց է, որ Նիկոլը դա հասցրեց աբսուրդի այդ գիծը։ Գիտեք, եւ գուցե դրան, գուցե դա հնարավորություն տվեց ապացուցելու այն փաստարկների ճշմարտացիությունը, որոնք Հմայակ Հովհաննիսյանը 90-ական թվականներից հնչեցնում էր քննադատելով Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, որ դա բերելու է այդ իրանց այդ մոտեցումները, այդ իրանց քաղաքականությունը, իրանց գիծը բերելու է Նիկոլ Փաշինյանի։ Իրանք են ծնել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանին իրանք են ծնել։ Եւ Նիկոլ Փաշինյանը նաեւ դառել է պատիժ իրենց իսկ գլխին այսօր։ Եւ դա այն է, ինչը այս ժողովուրդը համարում է փոքր սփոփանք իր համար, որ գոնե այդ սրիկաները կպատժվեն։ Այսպես են խոսում։ Եւ ինչի շնորհիվ հենց Նիկոլ Փաշինյանը 21 թվականին վերընտրվեց եւ շանս, լուրջ շանսեր ունի նորից ընտրվելու 26 թվականին։ Դե հիմա Արման Թաթոյանը ելույթ ունեցավ եւ ասաց, որ նախկինները գոնե չմասնակցեն, որպեսզի չօգնեն դրանով Նիկոլ Փաշինյանին։ Բայց երբ որ դա ասում են այն մարդիկ, ովքեր այդ նույն նախկինների կցորդներն են եղել երկար ժամանակ, եթե ընդհանրապես այսօր էլ չեն քողարկված ձևով, դա առաջացնում է ժպիտ։ Նախընտրական Հայաստանի մասին կուզենայի խոսել ձեզ հետ, բայց չգիտեմ ժամանակը ներում է թե չէ։ Դուք ինչ որ ձևով նախատեսում եք մասնակցություն կամ ես գիտեմ, որ դուք ինչ-որ հավաքների մասնակցում եք։ Չէ, ես առայժմ ոչ մի հավաքների չեմ մասնակցում, ես ունեմ ծրագիր, ես ունեմ ծրագիր, միասնական շտաբ պետք է ստեղծվի, ես վերջերս ինձ հրավիրել էին, կա ընտրությունների մոնիտորինգի ֆոնդ, ուրեմն Հիլտոն հյուրանոցում քննարկում էր արհեստական բանականության, արհեստական բանականության չարաշահումները ինչպես հնարավոր է կանխել արհեստական բանականության միջոցով, չարաշահումները ինչ միջոցով հնարավոր է կանխել, որովհետև այսօր արդեն այդ վտանգը շոշափվում է, շոշափելի։ Ինչի մասին է խոսքը։ Արհեստական բանականության միջոցով կարող է կլիպեր ստեղծվել, տարբեր դեզաներ, կեղծ գցել եւ այլն։ Եւ մի իրավիճակում ես իմ ելույթում ասեցի, երբ որ սասանված են հեղինակության կենտրոնները, շատ դժվար կլինի կողմնորոշել հասարակությանը, որովհետեւ հասարակությունը եւ ոչ մեկի չի հավատում։ Այսօր ոչ մեկի չի հավատում։ Եւ շատ շատ դժվար է արձագանքել այդ ճիշտ, օրինակ, ենթադրենք, արհեստական բանականության միջոցով կլիպ են սարքել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անունից, որ գցում են, որ ընտրությունների ավարտը հետաձգվում է։ 8-ին պիտի ավարտվի, հետաձգվում է մինչև 10։ Մարդիկ դա լսելով որոշում են գնալ ժամը 9-ին։ Գնում են, տեսնում են փակ է։ Այսինքն այս ձևով եթե, այսինքն մանիպուլյացնել մասնակցությունը ընտրությունների։ Իսկ սա շատ կարևոր է, մասնակցությունը։ Սա առանձին մեծ թեմա է, պարոն Հովհաննիսյան։ Սա առանձին մեծ թեմա է։ Երևի այսօր չկարողանանք։ Ես այդ իմ ելույթում, որը կազմակերպիչը ուրեմն գնահատեց որպես խորիմաստ, Իսկ ով էր կազմակերպել։ Ուրեմն դա այդ ֆոնդը, այդ ֆոնդի ղեկավարը ինձ ուրեմն Կարլ ազգանունը ասած չեմ հիշում, շվեդ էր, հա, դա Հիլտոնում է իրանց գրասենյակը։ Ուրեմն ես այն ժամանակ իմ ելույթում հիմնավորեցի, ասեցի, որ միայն համատեղ ուժերով, միայն համատեղ ուժերով հնարավոր է բոլոր մասնակից կուսակցությունների, բոլոր շտաբների համախմբման միջոցով հնարավոր է վերահսկել առաջի հերթին ադմինիստրատիվ ռեսուրսի չարաշահումների վտանգը, կառավարել պրոցեսը այնպես, որպեսզի այդ չարաշահումները վճռորոշ ազդեցություն չունենան ընտրությունների ընթացքի վրա։ Ես ասեմ, որ սա շատ, ուրեմն միասնական շտաբը, որը էլի նորից ամբողջ հետխորհրդային երկրների պատմության մեջ այդ խնդիրը դրվել է տարբեր երկրներում ձևավորելու միասնական շտաբ։ Հաջողությամբ այդ խնդիրը լուծել եմ ես 12 թվականի ընտրություններին, ինչ արժեցավ մանդատ, որտեղ Սերժ Սարգսյանը մանդատը ինձնից խլեց Ծառուկյան Գագիկի ձեռքերով։ Ուրեմն եւ դա ինչու, որովհետեւ դա եզակի իսկապես իրավիճակ էր, երբ բոլոր կուսակցությունները, ուրեմն հիմնական կուսակցությունները համախմբվեցին, ստեղծեցին միասնական շտաբ ընտրությունների օրինականության վերահսկման նպատակով։ Արդյունավետ էր։ Արդյունավետ էր, շտաբի բոլոր կուսակցությունները հաղթահարեցին 5%։ Բոլոր կուսակցությունները, որոնք համախմբվել էին այդ շտաբի մեջ, այդ հրաշալի քառյակն էր, որը հետո շատ մոտ էր իշխանությունը վերցնելուն։ 15 թվականին ուղղակի մի միլիմետր էր մնում։ Պարզապես չկարողացան այդ հրաշալի քառյակը առանց ինձ արդեն 15 թվականին չկարողացավ բռնի Ծառուկյանի վախը։ Եթե ես լինեի, ինձ կհաջողվեր բռնել Ծառուկյանի վախը, ինչպես ես բռնեցի Ծառուկյանի վախը 12 թվականին, երբ որ նա վախում էր դիմել սահմանադրական դատարան, ընտրացուցակները ընտրողների ընտրություններից հետո Մի քիչ ներկայացնելու պարզ չէ, բայց երևի այսպես անենք, պարոն Հովհաննիսյան, Ուրեմն դուք այսօր միասնական այս շտաբ, թեման մի կերպ մի եւ էդ ձևով էլ ձեզ ասում ավարտեք։ եմ, ուզում եմ քաղաքագետների միությունում պրես կենտրոն։ Ինչպես։ Ընտրությունների ընթացքը լուսաբանող պրես կենտրոն, որտեղ բոլոր կուսակցությունները հնարավորություն կունենան իրենց տեսակետները արտահայտելու պրես կենտրոն։ Պրես կենտրոն միջկուսակցական, այսինքն միասնական շտաբ եւ միասնական շտաբին կից պրես կենտրոն, որովհետեւ միայն համատեղ ուժերով, ջանքերով հնարավոր է լինելու ուրեմն հաղթահարելու վարչական ներուժի վճռորոշ ազդեցությունը ընտրությունների արդյունքների վրա։ Իսկ եթե դրանք երևացող չլինեն, խոսքը գնում է ընտրախախտումների մասին, որոնք երևացող չեն, որովհետև հիմա խոսում են այն մասին, որ շատ մեխանիզմներ կան, որոնք հաշվի առնելով նախորդ փորձը ոչ երևացող են։ Իհարկե, ոչ երևացողը դա առաջի հերթին ժամանակակից տեխնոլոգիաներից բխող հնարավորություններ են։ Առաջի հերթին հիբրիդային հնարավորություններ։ Դուք ոնց եք դա վերահսկելու։ Շատ պարզ, շատ պարզ, մեզ ամենա, այսինքն հանրային գիտակցությունը մանիպուլյացնելու միջոցով են Որը այսօր եւս արվում է, ճիշտ է։ Այո, այդ մանիպուլյացնելու հարցում ունեն առավելություն, բնականաբար, որովհետև պետական ռեսուրսներն են տնօրինում։ Դա հաղթահարելու համար անհրաժեշտ է իմի բերել բոլոր ընդդիմադիր այլընտրանքային կուսակցությունների ռեսուրսները, ոչ կառավարական, կասեի այսպես, սեկտորի ռեսուրսները իմի բերել։ Էլի հարց է, ընդդիմադիրը որն է, այլընտրանքայինը որն է, պարոն Հովհաննիսյան, ընտրություններին վերաբերող առանձին հաղորդում ենք անում միասին։ Ոչ մեկը, որպեսի ոչ մեկը։ Ոչ մեկը։ Նաև Համաձայն եմ։ Նաև ես հետապնդում եմ, այսպես ասած, նպատակ ձեզ ներքաշելու այդ պրես-ցենտրի Դա ձեզ մոտ չի ստացվի, ես երբևիցե չեմ ներքաշվում որևիցե նման գործում։ Ես իմ գործն եմ կատարում։ Շնորհակալ եմ պարոն Հովհաննիսյան այսօրվա զրույցի համար։ Շատ շնորհակալություն, առաջին հատվածը շատ հետաքրքիր էր, ոնց որ թե ամփոփեցինք, բայց կարծում եմ մենք կշարունակենք այս զրույցը այս թեմաներով, որովհետև հարցը դեռ բացված է։ Խոսքը գնում է ինչպես կհանգուցալուծվի կամ ինչ ճիշտ հանգուցալուծում եք դուք տեսնում Նիկոլ Փաշինյան եւ Վեհափառ այս դիմակայության արդյունքում։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր Հմայակ Հովհաննիսյանի հետ էի զրուցում, ես Գայանե Առաքելյանս, բարի ձեզ։